Շնորհակալություն։ Հատուկ տիկին Խամոյանի համար եւս մեկ անգամ ընդգծված Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչ է կատարվում մեզանում այս օրերում։ Ուրեմն եկեղեցին բիզնեսի վերածած Կտրիչ Ներսիսյանն ու իր բիզնես գործընկերները խոսում են եկեղեցու եւ ժողովրդի կողքին լինելու մասին։ Տիկին Գալստյան, մեր պայքարը եկեղեցու դեմ չէ, մեր պայքարը հավատի դեմ չէ, մեր պայքարը բիզնեսմեններից եկեղեցին ազատագրելն է, մեր պայքարը հավատը պղծումից ազատելն է, մեր պայքարը այդ վաշխառու տեսակից եկեղեցին հայ ժողովրդին վերադարձնելն է, մեր պայքարը հոգևոր վերածննդի համար է, մեր պայքարը մեծ առովով պետությունն ու եկեղեցին չհանձնելու համար է։ Իսկ այն, որ Կտրիչ Ներսիսյանը հավակնում է դառնալ հայ իրականության երկրորդ Սարգիս Գետադարձը, ապացուցում են այն աշխարհաքաղաքական հասցեն, որտեղից գալիս են իր եւ իր բիզնես գործընկերների աջակցության ճիչերը։ Եթե Կտրիչ Ներսիսյանի համար օլիգարխը մեծ հեղինակություն է, որի ընտանեկան լուսանկարը լավ փողի համար պատրաստ է կախել նույնիսկ Վեհարանում, իսկ միգուցե նաև իր մահճակալի վերևում, ապա մեզ համար նրանք կարող են լինել շարքային օրինազանցներ, որոնց տեղն արդեն հայտնի է, թե որտեղ է։ Սիրելի հայրենակիցներ, Մարգարիտա Սիմոնյանների, Սոլովյովների, Զատուլինների, Զախարովաների պրոտեժեները, ի դեմս Կտրիչ Ներսիսյանի, Տաշիր Սամորի եւ մյուսների, ներգրաված են Հայաստանի անկախության ու ինքնիշխանության դեմ հերթական դիվերսիայի։ Հայաստանի պետականության հանձնումը իրենց վաշխառու տեսակի համար ընդամենը բիզնես գործարք է, որի արդյունքում հեռավոր Սիբիրներում գուցե մի քանի միլիարդի ավել տենդեր կստանան։ Որքան էլ խոսում են Հայաստանից ու եկեղեցուց, Հայաստանը ու եկեղեցին իրենց համար պարզապես լավ տենդեր կպցնելու ատկատ են։ Գործընկերս Տիկին Ազարյանը խոսեց իրենց վերաբերմունքի մասին, ես եւս անդրադառնամ։ Երեկվա իրադարձությունները եւս մեկ անգամ ցույց տվեցին նրանց վերաբերմունքը Հայաստանի ու նրանց ազգային ունեցվածքի նկատմամբ։ Սամվել Կարապետյանը հայտարարում է, թե թքած ունի հեծի վրա։ Եթե նա այդ հայտարարություններ չաներ, առանց այն էլ մեր հասարակությունը գիտի, որ նա թքած ունի հեծի վրա եւ նրա սպառողները դա լավ զգում են։ Այլապես այդ կառույցը այսօր չէր աշխատի նման խափանումներով։ Սամվել Կարապետյանը լավ կանի, վերջապես մեր մատաղ սերնդին վերադարձնի իրենց արդեն տասնամյակից ավել գողացած կրկեսն ու ավարտին հասցնի դրա շինարարությունը։ Միակ տեղը, որտեղ իսկապես բնական կընկալվի նրանց վարքագիծը, դա կրկեսն է, որտեղ կարող են հյուրախաղերով հանդես գալ ինչպես մոնո ներկայացումներով, այնպես էլ հրավիրեն Մարգոներին, Սոլովյովներին եւ բեմադրեն, ասենք, «Կտրիչն ու փրկիչը» ներկայացումը։ Հավատացնում եմ, կրկեսը միակ տեղն է, որ մեր հասարակությունը նրանց լուրջ կընկալի։ Այսքանը, շնորհակալ եմ շատ։